Հարգելի պատգամավորներ, տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել է ազգային ժողովի պատգամավոր ընտրված և լիազորությունները վաղաժամկետ դադարած պատգամավորների մանդատները հաջորդ թեկնածուներին տրամադրելու մասին թիվ 12, թիվ 13, թիվ 14 և թիվ 15 արձանագրությունները, ըստ որոնց մանդատները տրվում են Հայաստան կուսակցությունների դաշինքի ընտրական ցուցակի առաջին մասի հերթական հաջորդ թեկնածուներ Մհեր Սահակյանին, Արփինե Վարդանյանին, Արման Ղազարյանին և Իրինա Գասպարյանին։ Շնորհավորենք պատգամավորներին։ Այժմ ազգային ժողովի կազմը համալրած պատգամավորները համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երդվեն։ Խնդրեմ, պարոն Սահակյան, համեցեք։ Լռություն դահլիճում։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս։ Պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները։ Նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը։ Անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Տիկին Վարդանյան, համեցեք։ Սիրելի հայ ժողովուրդ, հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս։ Պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները։ Նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը։ Անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհավոր։ Պարոն Ղազարյան, համեցեք։ Անուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի զորացման ու բարգավաճման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհավոր։ Եվ վերջում Տիկին Գասպարյան, համեցեք։ Հանուն համազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման երդվում եմ։ Բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացական համերաշխության, ազգային ու համամարտկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։